Պատրաստում ենք անչափ համեղ սիկածուկը ջեռոցում։ Անհրաժեշտ է 1 գլուխ սոխ, որը պետք է կտրատել կիսալուսնաձև։ Ձուկը ինձ մոտ 4 հատ է, լավ մաքրած, լվացած, բաժանել եմ մասերի, այնուհետև համեմել եմ 2 ճաշի գդալ մայոնեզով, աղով, ըստ ճաշակի, որից հետո համեմել եմ կարմիր պղպեղով, սև պղպեղով, 2 ճաշի գդալ տոմատի մածուկով, այնուհետև ավելացրել եմ կտրատած սոխը։ Այս ամենը ձեռքով լավ խառնում ենք և թողնում կես ժամ, որպեսզի լավ մարինացվի։ Կարտոֆիլները բաժանում եմ 4 մասի, կաթակտրելու դանակով, էսթետիկ տեսքը ապահովելու համար։ Կարող եք 4 մասի բաժանել սովորական դանակով։ Որից հետո կարտոֆիլները նույնպես համեմում եմ սև պղպեղով, աղով, կարմիր պղպեղով, այնուհետև լավ խառնում։ Ավելացնում եմ նաև մի փոքր բուսայուղ։ Տեղափոխում ենք տապակի մեջ և այստեղ նույնպես լավ խառնում ենք, որպեսզի համերը տարածվի ամբողջությամբ։ Որից հետո լիմոնը կտրատում ենք խոշոր կտորների և դնում վրան։ Այնուհետև երեսին շարում եմ սառեցրած թարխունի և սամիթի ճյուղեր։ Ջեռոցի ջերմաստիճանը միացված է 250 աստիճան։ Եփվում է 35-ից 40 րոպե։ Վերջում ստացվում է շատ համեղ և ախորժելի։